Balborin, c'est écrit qu'on peut te prendre et vous revenez. Genre, c'est sur mon cram avec Roblox ou Taxi Boss. Et que tu as oublié, yes, c'est un site of Haratzelem. Bah, c'est oublié, yes, c'est un im. Ice, c'est mira peche, yes, c'est Rachsov, non, on s'en fout, Haral. Ou c'est un imaste ena, naik, am driftam, hop, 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 naik. C'est un imaste ena, mec, naik, el kusu, el kwasta, renk, meraftov. Բան հիմա պետք է փողեր աշխատենք, նայեք, մարդկանց վերցնենք, հեսա, տեսեք, եսի մեկ ու աստղա կարամ վերցնեմ սյան, մինչև երկուսը երկու աստղներին կարամ վերցնեմ։ Բայց երկուսը երկու աստղները շատ են, էլի փոխանում։ Այլի, ինչքան բարձր ալ մասը, այդքան լավ, բայց ասենք ես կամ հետո աստղները մարում, ես երկուսը երկուսը կարելի երկուսը երեք, երկուսը հինգ, ութ, տաս, էդի թանգանց աստղները, էլի, Եհովուլը լիքա աշխատել է գումարա, լիքա ես իր սայթով էդ Իմը դինքի մերոսպեմ է խաղան, ես լիք է իրատեղա փող եմ աշխատ է, ավուլ դե պիտի բացատրամ, այոնակ ինքը իմա թույն ավտուներ ունի, առագայթում բանման, ու ես իմա նոր եմ սկսում, ձեր էտ խաղալ, ծուր է թում այսա, տեսը կարտիս ուրա ինք նշում է ոնս պիտի գնամ, Ա 60 դոլար հալավ այսվին, այսով էր ես բոմժը, իրա 60 դոլար տվին, տեսեք ինչ ուժում բան, հետո գալուս ենք իրա ստեղը կանգնում ենք, այս ընդ, մար դուր ես, ավուլ լամպերի, 125 դոլար տվեց, հիմա աշխատում եմ այս ենց, ու հետո գնալով ավտոներ եմ առնում, հիմա որնակ որիշ ավտո եմ վերցնում, որիշ մարդ եմ մանգալի, 37, 05 չէ էլ եսի ծացածրը, 37, ես առը եկրոր թաճոխորդիս եմ վերցում, ես էլ ու ես եսը կարավի վերցի աղակիչ վերցի ծացրը, մեկին եմ վերցը, չորը սխ բարցր են, ստելով կա, ահա, 47, մեկ ու իննա իսրան կարել ավերցել, էի, բա գալնում, այն ես իսեն ժողս հիմա վրում ենք, վերջ, հոր դունդը, արդեն 160 դոլար, իշկան փողուն ես, ես, ա, 3937, այնք հետ կանունի, իսկ ես 900, 7, արա էլի 7, 7 հասում ինտակ էի թում եք, 1, էլի 1, մեկ ու մեկ Վերջ նողս 280 տվեց Ես ես դու Մեկին գումաս մեկ 14 ապը Ես ես դու Ապը մեկին գումաս մեկը 14 այլ մի աշվարկի Հագետ եմ Այդ ես մաթը մի դասատուն լավ մարդը Մեկին գումաս մեկը 2 ա Ինչ է 2 ինչ ես խոսում Մաթը մի դասատուն ով ա որ մեկին գումաս մեկը 2 ուլնի Արա 7 հայ տղա իշի Եղավ, եղավ 7, է ասեմ 7, 14, եղավ, եկ էտ ճամպեն ինչ կիսեմ որի զվետամ, ոպ, ես են նա ճամպեն կիսիմ, ճայ, որկ որկով չէ ես տեղ ուզում, մեծ աղջիկ են է, նայն սյուն դրիպտ եմ ամ, ճորա, նայք ժողս, նայք հուհում, անայք ով չգիտես գազի վերևի կնոպքին սխմեք, համեիթում այնք ամսի ու դրիվ տանում, նայք հոպ, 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 տուրբո այլ, այնք տուրբո չի սկի չել առագ էթում, առագ չել էթում սկի, դա միշկան կտա փող, ժողս, ով չգիտես ժամանակով այն ատենում եք ես մեջտեղ վերևը, այսքն մեջտեղ վերևից մի քիչ աճ, այլի, ինքը նա տեսեք ժամանակա տալի, նա տեսեք իծի իջել է, կեսից իջել է արդեն, դրա համար կարամի շատ ավելի քիչ դիդիվ տա, եկ դիդիվ փող տա, արդեն ազել իր կա փող ունեմ բա, մար խպել եմ ավտոմյան դաս, ժողոս արդեն 4 րոպե եթում եմ, մի 20 րոպե կանենք, ինչ 20, 22, արա 20, կլորդիվ թոլին, հետո էլի մի հատ է վիդյո կնեկարենք հեսա, էլի ես, ես պանին, մա մեկ գս ալոն, ով ուլ ես տակցի եմ անում, ամե մի խանգարի, ես թո եմ համար կշնխի, ատանի, չէ, կանվ գիտեշը կանքը զանգեմ, ով,
Alors, puis encore. Ah, tu Oh, donc, genre. Also, mir hat oft das Geheimste. Bei Jump möchte am Geheimste. Ich auch den Moment. Ja, mal. Aber da ging genug Schade. Da ging es auch kaputt, wenn ich da war. Ach ja, ich werde fehlen. Das ist. Das ist sie. Aber wohnt sie auf der Zellung? Ja, ist sie. Oder? Weiß. Auf der Sache. Ja, ich guck. Nächste mehr, danke. Auf der Hälfte. Oder ist sie rum mit da? Auf der Savarianer mehr als Restaurant mitgenommen. Nein, ich brauch. Nächste ist sie rum mit dem Neck. Ach, Ronik. Ist so. Nein. Nein, ich brauch's. Oder? Make J. Nein, ich bin gar nicht. Weil ich Wärst du mein Mink? Ist er? Ja, okay. Und mein Bein wie Arno. Ja, das Bein finde ich. Aber will ich auch mal Zeit. Nicht Arno. Auf dem Rücken. Arno? Ist er Arno, Kapitsch. Ich bin so schön, weil ich an der Bein wie weg alle. Bane. Oh, jetzt merkst du das im Sirum. Jetzt bin ich kein Schirm. Ist er? Ist hier im Arno. Oder? Hi, Tinsch. Arra. Ich kann es, aber. Be Erik hazır ingav. Hayır hazır ingav buraya bakayım işte demek ki nice günüm. Bakın Erik durner. Hı hı. Yok şu an aklıma. Aha araç varken ben ne günüm. Sana duracağım. Ay saftı darlatsa Erik aynı söyle. Ay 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 ay. Ja. Auf die Skrushin gehen. Nee, guck. Alles ist verleid. So, mit Bans ist getan. Wir gehen Gas da als mit uit. Das ist Gas da als mit uit. Nou, so gut, ek. Ah, doch, ja, tschuss, aus der Sache. Meine, ich wollte nicht schön, dass ich da mehr da. Nein. Ah, es ist du. Wo ist es? Wo ist es? Ja, es ist. Genau, es hier. Aber mir genau. Kein Tier hat Essen. Kein Essen. Und ich muss mitnehmen. Ach, ich muss mitnehmen. Alle, mich an Geld fürs Pora schreiten, wo bin ich mit der Arsch in Mekina? Ich sage, ihr würdet Mekina an dem Arre. Ihr habt schon jeglut. Und Mekina hat drei Atali. Mekka Bentley Arre. Ich kann ihn. Oh, das ist ein Mihani. Wo ist Bogi? Ich habe mich nicht gelassen. Wo ist Miki Schlumm? Aber mit Norman haben wir Banschka. Mit dem Zahnzer. Sag Barzerin. Ach, ich hab's verjagt. Ey, siehst du? Miku, Miku, Arasi. Wer ist denn? Bei dem Miku, Irkus und Witzen. Ach, ich hab's gar nicht mehr durchschmecken. Irkus und Chorus, du sitzt. Hela Borovica. Vai, vai, vai. Olha o sol, eu tô com sorte. Lava. Ah, vai. Olha, eu tô com rapa, mano. Essa aqui é com sorte. Ele com sorte. E esse campeão, mano, mas ele com sorte. Cheguei desde o outro nome. Vou te tornar. Escatens, mano. Ele me atrapalhou o terra, mas. E é DSMR, é? Tessela. Gidin ki ne kadar hani tiyonit. Tiyonit da zaman çiğliyorum. Ara et yine. Ve... Ne çok kan verdim. Ara sıra bağıt vereceğim. Utar var. Ay ne kadar üstü be. Erkusu çor sarı olacaktır. Hem ne erkusun verdi? Ama ya kara kemer. Ve ya. Es.
Զրոյ են կարող վերցնել։ Յոթին։ Ինչ յոթ։ Զրոյոթ։ Զրոյոթ։ Ոչ մոտի գերորս արեմ։ Չէ, երկու քիլ տեղի կարը մոտով է թարը։ Կաղա բիձեր։ Չէ, չէն աղջկը։ Ահա։ Զուսրեց։ Ես աղմ է ասում։ Այսը։ Զրոյոթ էր։ Միտամ երկուսը ռեյտինգը, որը երկու այդ, ինչքան կտա ինձ։ Որս Lamborghini-ն օրը։ Lamborghini-ն խորը։ Ինչո՞ւ սկսում ենք մեր խաղը։ Ես արդեն ունեմ 3000։ Մար։ Դու գիտես, չէ՞, որ հենց նոր դու բան էլ է տվել։ Ինչ։ Այդ առաքում։ Հենց այդ նույն տեղը ես նոր եկա։ Ոպս, դե դրիֆտով մտնում ենք։ Ոպս, դե դրիֆտով մտնում։ Իսա վայր։ Ստելենք դրիֆտով մտնում։ Իսա վեր։ Ով։ Մի հատ բան էր, հալավեր։ Օրո, դիտո ամենա վերջը ասնեմ, ինք ինձ է 2000 կտա։ Հալավեր։ Ժողս։ Խոսենք, դուք լիքեք մորամ լայքեր ու պատպիսկեքի մասին։ Փողտվա։ Չէ, էլ չմ ասել տեղ, որիս երկար ես պիտի շա փողտա։ Այդ ռեյտինգ 08-ով, այդ երկար ինձ թմա կտարս։ Որո, ոյս ինչ լավ հաճո փողտրեսի։ Արա, 146 տվեց արա։ Այս կես որտև ծածերը դրա ռեյտինգը դրա համար այդքան տվեց։ Նա դա արի 2 էլի գտնեմ, էլի 2 աստղներ լավ է դալ, 4-1։ Ես ոնց նայ։ Ինչ ասում։ Ինտես։ Հա, իրանք էս բանա տվել։ Ինչ։ Այդ որ դես կայնը որ տվելա։ Չեմ ասում։ Է։ Լավ, մի հատ այն բանը են բրավլում են, որ հատ կլոր դուխով է մարկա։ Ինչ։ Այն կլոր գլուխը մեծ։ Պոկոն։ Հա։ Պոկոն։ Այն չամադանո։ Միստր Պին։ Չամադանո բեն։ Ինչ 2000։ Հա, 2000 տվես քեզ։ Արա չեմ կամ ստուց հալա մի հատ ուրիշ բան եմ ասում, նայ։ Օրա։ Ադը։ Արա ուրա տեպեա։ Որս արա վիսուվա տեպեան։ Ավոնս կարամ ստե տեպեան։ Չեմ։ Էդի ուղակի մի քիչ բան անում։ Չգինանք չի թողում ստե տեպանը։ Լեկեք մի հատ հազան մեքենա գնենք։ Ինչքան փողներ։ Ահա։ Ես նայ։ Ես 3400։ Լուրը դեց 2000։ Հա։ Էս այնգաս։ Այժմ շանակում ենք, ես մի հատ հելա մտա, որ տեպել եմ ստե։ Ու մենք մի քիչ կաշխատենք, որ գնենք այս ավտոն եմ ուզում առնեմ։ Նայեք։ Ուրա։ Ուրա, ուրա։ Ուրա, ուրա, ուրա։ Ուրա, ուրա։ Ամենատո թույն ավտո եմ ուզում ավակենք առնենք։ Գարսեք 51000 ավակենք այս մեքենան գնենք։ 51000 ավակում եմ, ես մի քանի վիդեո անում եմ ես, հա։ 25 րոպե եմ ամեն մի վիդեոն անելու, որ այս մեքենան գնենք։ Ժողը սկսում ենք մեր խաղը նորից։ Արդեն 13 րոպե անցել է, լիքը պիտի աշխատենք, այ 0։ Տեպիլ են արա։ Արա մի բրթիկ արա։ Ստես նոր որ ռոբոտ ավտոները որելում են, ինչ են զզվել, ներվերս ազդում։ Ինչ շարակցիան տանում ենք, ինչ հաճախորդի, ինչքան ուզում է ալնի։ Տեսա մի անգամից վերցնում, որ արա գումար աշխատենք։ Եթե 1-8 լինի։ Կապ չունի։ Մայ 3-8։ Այ դեբիլ, մինչև ին բանի մեջ եմ ասում։ Ահա։ Նա։ Այս դեպի դիկ այնենք։ Ոյ 1-6, այ լավ է։ Ես ուտ վեց։ Այո, մենակ BMW-ով։ Չեմ ուզում մեր ուրիշ ավտո։ Քեսանով եմ մազում քշում։ Արա, այլի քոսս ձևը ուրնում է։ Նայեք, ցած 2 հատով եմ քշում։ Welcome back ավտի։ Նա մեր։ Բայց նա մի քիչ քշում կարծես քշում։ Ահա։ Շուշանակ ու ենք։
Ես դուք լայքերն եք դնում, մի մոռաց եք դրա մասին։ Ինչի՞ ես չեմ ասում։ Արագ, արագ։ Ժողովս արագ պետք է սրա բան պատվերը տեղ հասցնի։ Վիր։ Ռոկետ ինչ սիրում էր։ Դուզից հորտով թողեց։ Նենց է քիչ է, բայց դե։ Բայց քո համար շատ է։ Չէ, այս դա բայց կարևոր է։ Արա 25։ Քի մտածում է որ չտա։ Թռնես ու 1 ինչ-ինչ։ Դուքի վրա։ Դուքի վրա օգնում եք ընդգնել։ Բաղ է դերը ուղի մոտ գնելել էր ավտոյի գլխի վրա ընդգնել էր։ Աֆտոն է երկեն չի ձգում, որ է էլնի։ Նայն։ Մար։ Հասկացա։ Այս տետ ես։ Հասկացա։ Ալավեսա, մատ, ավտոս, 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 այն մայ ես սկական տաքսիստ եմ։ Ուշ մի հետնց ճուն ավտոները վրեմ կշելու։ Նորմալ։ Դե ինչ կարագի։ Ասում եմ ես նորմալ տաքսի։ Դե ինչ կարագի։ Նայ։ Ինչ կարագի մապեր։ Ավտոները այս կողմ է տակով են, չէ՞ ասում ու ես։ Բոլը 5-որ տվես դզից։ Արա, ստիվ չի թույլատվում ելնել։ Ահա։ Ուտեր։ Այստեղ չի թույլատրվում այս արագասի ճամփին կիսը մնել չեղա։ Ստեմ նմա հելի, արդյո էլավ, դզինց։ Ապա։ Ապա ժող։ Արի ես է աշխարի ծեին եմ ապը։ Ուր ես։ Ի պլուս իրկորի ոթանասում դզեց։ Չի բերում իմ մոտ։ Արա։ Լավ եք եք սրան վերցում։ Աշխարի ծեին եմ ապը։ Քո անունը գրած։ Ինչքան է անունը։ Այո, Մարատ, նայ, քո անունը չկա գրած։ Այ, ես ին Word-ը եմ, ես շատ իմանում։ Ոյ։ Բարձր խոսա։ Օպա, օպա, ադի։ Արա լրվ ավտեն։ Մար։ Այս ընձ աճախըքնում մեկ ու մեր։ Ուզում ես կեզ սպայմ։ Այդ որ դես։ Ստե։ Դա որ սպասի, համպերի տե եկ այսը։ Ա։ Սա միացրան տանեմ թողեմ, ու տան որ դես գամ։ Ա։ Բայց կուզեր։ Հայս գամ երկուս ու երկու եկը փող կտա։ Ես եմ 26-ը։ Օ, բարա, անասուն է, չի տենում, գալիս եմ, դեբիլը փագուն է դեմս։ Ես նայ, այս տա։ Ես իմանան որ դես։ Այս եմ տես, որ գրոց է։ Լամպերի, որ դես, միատ կես կտնեմ։ Այս եմ Տա։ Աունը ինչ էր։ Տայը։ Մարա, թե ես ես։ Ինչ ես, մի դոպը։ Ուր ես արա, կորսերի։ Ներքև ես աշկի, նա չէ մի դոպը։ Ուվ մի դոպը մի հատ կտնեմ։ Ես ես։ Ես ես։ Ուրը։ Ես ես։ Ես։ Ես իմ որդ եմ։ Մի դոպը ես։ Ուր եմ։ Լսպաս մի հատ սենցին։ Այդ կլոս ենք տալի, միատել ենք մտնում, ես ես եմ, ուրեմ նայու սենց ուղի իշնում եմ ստուտ սենց, ու սենց, ալավ լը միապը,
Ուղիղ լավես միջտեղ ճորտներ կամ տամ նոր դուք ես ես միջը նշեմ դեպի ճիշտ եմ եթում հա դաստված գալիս եմ ինչ է վերջ իշնայեմ որ միջով ճամփեմ բրծնի այ այս դուց ըհը վսե այն մայլ եմ ու իշնում բայց միջով ճամփեմ չբրծնի հոպ այս դուց ինչ որ բանա պետք ոնց եմ եթում հա սենց ու առաջինից մտնում եմ ուրեմն Սենց ու առաջնից մտնում, նայ մոտիկան եմ կամսկում ենց հոպ։ Աչոմ ուտեն եմ կս։ Հա մոտիկան եմ բայց։ Սենց իշնում եմ, մի ճիշտ եմ է, իր հասցում եմ։ Նենց մի ատիկ իշնում, ըհմ, երիքը։ Այ այս տուր պիտի մտնում։ Այս ուծ ուղ իխ գալմ եմ։ Գալմ եմ։ Գալմ։ Ես ես։ Սյան։ Եկո 4-2-2 դզեց։ Սրան վերցում ենք։ Արի ես քո հետևից գամ, ուր ես։ Ես եմ։ Ահա։ Ուր ես հետում։ Միրոպը ստոպ դուր։ Ապա ինձ արագ է պետք, ասում է արագ, ես գնացի։ Ատենս մտար, հալավ ես ինձ գգամ։ Վախ, այդ գնաց մի տեղ հակա։ Հալավ գազ եմ տալի մի այլ կարգի ասում է արագ է պետք արագ եմ եթում ինչ յում մտա ժող արդեն 21 րոպե անցրել հալը մի 4 րոպե լանեմ 25 րոպեին պրծանենք տզեց պլուս 2:40 եկալ տվեց լավ է չէ որ պայք ես բայց երի որ գտնես էլի ասա, ես մինչև էլի մանգամ։ Սենց։ Մար։ Քեզ մեկ ու չորս լավա։ Ով ուլե դրանք։ Արա էլի բագ եղավ։ Ինչքն բագ չա, ավելի լրվա։ Լավ լեքսի տան։ Մեկ ու չորս լավա։ Արա պիչ պայս գնա, ես էլ կարեմ այդ մեկ ու չորս գտնեմ։ Այն է մեկ ու չորս։ Այն եմ ծնվում, այս ուրա հա այստեղ ծնվե։ Մա մեկ ու վեց։ Հովուլ դե, ես է կանդրանք։ Պապայի մատորի ծն։ Ես է դրան կարամ կծն։ Կտնեմ։ Մեկը կողս ընստավ։ Ինը։ Կարամ սրան կծն է, կիք է։ Սրան անի։ Արա այս ով կերին, նույն ավտերիցի։ Նորը եկավ խփեց ավտոյի։ Կորավ, արա մարդա պետք։ Անցա զծ։ Ես նա ինչքան տակով եմ գալի։ Գալիս։ Է։ Ոս ու մտա։ Նայքինջ արագ եմ եթեմ, արդեն աուր։ Այն մի վերքեմ կամ բացում աուր։ Էս ավտոյ։ Ա դե ավտով հա։ Վայ։ Անը հան մի քարչուր։ Վախ։ Ոյ, ի՞նչ ու գա, ի՞նչ։ Լավ, ժողը ձեզ ուրիշ բան կանեմ, հոպ, հոպ։ Այ այ ջրի մեջ քշում եմ։ Այո, շա իմ ավտոն դուրսում ենք։ Ավտոս լոտքը է դառը։ Ու շա մենք գնում ենք թազա մարդկանց հետևից։ Մեկ ու 7, մեկ 8 դզեց։ Դեբիլ եկա 1 ու 7-ին վերցրեց, 1 ու 8-ին թողեց։ Չա տանում։ Լեմիրա կայնի։ Ամփերի։ Ես տանեմ սրան։ Ավ, ես պարկով գեի մոտը, ես կը սպասում եմ արի էլի ախբերական։ Ես եկա գամ։ Ես հա, նոպե։ Պլյուս 20 դզեց։ Մատ, նստան։ Այստեմ նայ։ Ես ես։ Ավտոս։ Ասեմ կողոտ կայնեմ։ Մեր թույն պարկինգ լինեմ, սպասեմ։ Ապե, կլի, հաջորդի մաչի մանգաս, այդ հանգաս։ Ուրեմ, ստոպ, չէ, պրծում եմ արդեն վիզիոն։ Ժողս դե ինչ այսքան էր ձեր տեր կրկին ՊԿՏ Pro-ն և Հովանեսը։ Ստեսչում։ Ստեսչում։